Սեպտեմբերի 5-ին Արցախի Մարտունի քաղաքը վերջին հրաժեշտն է տվել 2020 թվականի հոկտեմբերի 2-ին Թալիշի համար մղվող մարտերում ընկերոջ Արսեն Աղասյանի հետ մարտիրոսված հայորդի ճարքային Մհեր Աբրահամյանին։ Արցախյան 44-օրյա պատերազմում Մարտունիի պաշտպանության ժամանակ նահատակվել է նաև Մհեր Աբրահամյանի հայրը՝ Նիվո Աբրահամյանը։ Մհերի հոր աճյունը 10 ամիս առաջ է ամփոփվել Մարտունի քաղաքի գերեզմանոցում։ Մհեր Աբրահամյանի աճյունը, սակայն, 11-րդ ամիսն է լրանում գտնվում էր Հայաստանի դիահերձարաններից մեկում և միայն ճարահատյալ մոր հարազատների ընկերների երկար որոնումներից հետո վերադարձրին Մհերիդին։ Մի թաքցրեք զոհվելուց 11 անց, սակայն դեռ ճանաչելի մեր հերոսների աճյունները։